Բարի երեկո, Տիկնայք եւ Պարոնայք, հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում Պրոֆ Ֆակտն է։ Պատերազմից հետո 1 տարի անց մենք ոչ թե հետահայաց քննարկում ենք պատերազմի բաց թողումներն ու հնարավոր տարբերվող ելքի հնարավորությունը, այլ շարունակում ենք առերեսվել նոր վտանգների հետ։ Դրանք բոլորը եղել են կանխատեսելի, դրանցից շատերի մասին խոսվել է ավելի առաջ։ Պատերազմները չեն սկսվում պատահականորեն ու չեն դադարում նույն կերպ։ Պատերազմի դադարից հետո հիմա 1 տարի անց մենք շարունակում ենք քաղել մեր չմտածված կամ ծրագրված զիջումների տխուր պտուղները։ Ինչ է նշանակում սпасել պատերազմի։ Ռազմավարի պուրակի հայկական զինտեխնիկայի ցուցադրությունը ինչի մասին էր խոսում։ Անկազմակերպ նահանջի ցուցիչ կարելի է համարել սա արդյոք։ Մենք շատ հարցեր ունենք եւ այս հարցերի հետ կապված ժամանակի ընթացքում շատ փաստեր են ձեռք բերվում։ Այսօր նման հետաքրքիր, շատ մասնագիտական փաստերի վերլուծություն կլինի մեր տաղավարում։ Պրոֆեսիոնալ մասնագիտական վերլուծությունը Պրոֆ Ֆակտի տաղավարում կտա Վան Համբարձումյանը։ Վան Համբարձումյան, ռազմական փորձագետ, սպառազինության գծով մասնագետ։ 2013-ից 14 թվականներին աշխատել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետի աշխատակազմում որպես ռազմական վերլուծաբան, սպառազինության գծով մասնագետ, բազմաթիվ գիտական հոդվածների հեղինակ, սպառազինության արդիականացման ծրագրերի մշակող։ Շուտով կհրատարակվի ռազմական բազմահատորանոց հանրագիտարանի առաջին հատորը՝ փողային եւ ռեակտիվ հրետանի։ Նորից բարի երեկո, պարոն Համբարձումյան, շատ շնորհակալ եմ, որ այստեղ եք մեր տաղավարում։ Ես ուզում եմ սկսել մի հարցից, որի մասին երևի դուք այս ընթացքում շատ եք առիթ ունեցել խոսելու, բայց օրեր առաջ նորից ազգային ժողովում թարմացավ կարծես այս զրույցը, ասում են մենք սպասում էինք պատերազմին, բայց դեռ 2011-ից սկսած։ Գիտեմ, որ դուք շատ ակտիվ հենց այդ օրերին անընդհատ նախազգուշացնում էիք, այսինքն որպես ռազմական փորձագետ տեսնում էիք շատ տեսանելի էր վտանգը։ Երբ էի վերջո հայտնի եղել արդեն պատերազմի վտանգը եւ ինչու մենք պատրաստ չենք եղել։ Վտանգ եղել է միշտ, բայց որ արդեն պարզ էր, որ պատերազմը կսկսվի, դա եղել օգոստոս ամսից։ Օգոստոսից, այսինքն մասնագետները արդեն տեսանելի էր ոչ միայն այսպես դիվանագիտական, եւ այլն, այլ նաեւ ռազմական հենց միանշանակ 2020 թվականից արդեն անհերքել էր, որ պատերազմը սկսվում, որովհետև վտանգ հավ միշտ է եղել վտանգ, բայց 2020 թվականին օգոստոս ամսին արդեն պարզ էր, որ սա միանշանակ պատանելու պատերազմի, որովհետև կային աննախադեպ բազմաթիվ գործոնի, որ առաջ երբեք չեն եղել, երբեք առաջինը Ադրբեջանի Հանրապետությունը սկսեցին գալ վարձկաններ մեծ քանակությամբ, մի քանի հազար վարձկաններ Թուրքիայի Հանրապետությունը այդ օրերին հաթ ռեյսի անունով ինքնաթիրանով ասում էր, որ օթանավակայանում է իջնում, հաթ ու ասում, ինչքան մոտորապես թվերը, դե ճշգրիտ չէ, բայց մոտորապես որ խմբավորման գրոհայիններն են գալիս Ադրբեջանի Հանրապետությունը, ասում է, այդ ամբողջը դուք ունեցել եք, ունեցել եք, բարձրաձայնել են մասուլիսների ժամանակ, ասում է, որ թուրքական Airbus H-300 Atlas TP տրանսպորտային ինքնաթիր, օրինակ Կվարիչ կատարից Քյուրդամիրում, այս գրոհային, օրինակ ճփխատանու սրախբավորման գրոհայինների իջա եւ այլ եւ այլ եւ այլ, եւ բայց արդեն Թուրքիայից Լիվիայից սկսել էր մեծ քանակությամբ, դե Լիվիայի մի կեսը Թուրքիայցան վերահսկողության տակ է, բայց Թուրքիայցան այնտեղ ճամբարներ ունեն, որտեղ իրենց գրոհայինին պատրաստում են։ Լիվիայից մեծ քանակությամբ սկսեցին գրոհայիններ գալ Ադրբեջանի Հանրապետություն։ Սիրիայի Իդլիբ նահանգից, որ հիմա վերահսկում են Թուրքիայի Հանրապետությունը եւ տարբեր ապեկչական խմբարներ, որոնք ենթարկվում են Թուրքիայի Հանրապետությանը, այդ խմբավորումները, որոնց պատրաստում են Իդլիբ նահանգում, սկսեցին տեղափոխել Ադրբեջանի Հանրապետությունը։ Ու պարզ էր, որ գրոհայիններ ուրիշ ոչ մի նպատակով այսքան չեն բերի, իմաստ չունի, դա արդեն պարզ է։ Բացի դրանից Տրաբզոնում Թուրքիայի Հանրապետության MIT-ին Միլի իստիգբարատ թեշկիլատի կամ Նասանալնա ռազվեդովեցինլա օրգանիզացիա Տուրեցկի Ռեսպուբլիկայից արտաքին հետախուզություն շատ ուժեղ հատուկ ծառայությունն է, Տրաբզոնում հատուկ ճամբարներ ունի, որտեղ ընտրված գրոհայիններին են պատրաստում, ցան գրոհայիների հատուկ նշանակության ստորաբաժանումներն են, հատուկ ընտրված, հատուկ հալոյալ Թուրքիայի Հանրապետությանը, ոչ թե փողով, այլ այսպեսի գաղափարախոսությամբ։ Հա, այդ իրենց արտաքին հետախուզության, չէ՞։ Արտաքին հետախուզությունն է գտնում այս գրոհայինները, ցան կարապ գրոհայինները իրականում հիմնականում հենց Սիրիայից են։ Հա, շատերը թուրքամաններ են, ասենք, թուրքեր Սիրիայից, Սիրիայում ապրող թուրքեր,
Բայց Թուրքիայի Հանրապետության քաղաքացիներ չեն, Թուրքիայի Հանրապետության զինված ուժերում չեն ծառայում, Թուրքիայի Հանրապետության ուժային կառույցներում չեն ծառայում։ Դրանք գրուային, ասենց ասեմ, կոչվում են իլիգալն ռազվետկա։ Իրանց ստրուկտուրային, իրանց կադրային ռեզերվը չի, բայց սա ինչի են անում, որ հանկարծ գերի ընկնեն, զով են, դիակը գտնեն, ոչ մեկ չկային այդ երկրի վրա կասկածի, ոչ մեր քաղաքացինը ոչ էլ։ Տրաբզոնում հատուկ պատրաստում են մեծ քանակությամբ գրոհայինների, դրանք արդեն այդ գրոհայինները սկսեցին բերել գորշ գայլերը, սերի ոգ արդեն գորշ գայլերն էին մեծ քանակությամբ, դե գորշ գայլեր ինքը բանը միլիտար ռազմականացված կառույցն։ Արդեն գորշ գայլերը սկսեցին, գորշ գայլերից սկսած բացի դրանից հենց ինքը Ադրբեջանի Հանրապետություն աննախադեպ երբեք 30 տարվա մեջ այսքան ուժեր չեն կուտակել Հայաստանի Հանրապետության հետ սահմանին, եւ զորքերի զորատեսակներ կային, որ երբեք Հայաստանի ցամին չեն մտածվել, օրինակ մարսկայ պիխոտան, ծովային հետեվակը 2000 ծովային հետեվակ դիտիշ մարսկի պիխոտինցի 2000 ծովային հետեվակային արդեն բերելին սահմանին, երբեք ծովային հետևակը սահմանին չի եղել։ Ուղղել էր, որ ապրիլյանի ժամանակ, ասենք, սպեցնաս ռազմետկի մարսկոյի պիխոտին, ասենք, հատուկ ճանաչության ստորաբաժանը կարող է գային, բայց որ հենց մարսկայ պիխոտան 2000 հոգի բերեինց, արդեն պարզ էր, որ հենց այնպես չի, եթե ես բացի դրանից, օգոստոս ամսից սկսեցին պիկապներն արգրավել հասարակության, արդեն սկսում սեպտեմբերի սկզբին պիկապները երբեք Ja Ադրբեջանի Հանրապետության նոր պատմության ոչ մեկ քաղաքացիական անձից 3000-ից ավել, եթե ճիշտ չեմ սխալվում, ինչ-որ 3400-2600 պիկապ արգրավեցին, 2600 մեքենա, բայց նո պիկապները ինքը զինված ուժերում կիրառել շատ մեքենա, շատ զինված ուժերում։ Բայց որոշակի չէ տարածքներում երևի հատկապես։ Հատուկ նշանակ հատուկ իր ոլորտում, բայց այդտեղ ուրիշ բանի համար, հիմա կասեմ ինչի են պիկապները, 3400-2600 պիկապ արգրավեցին, պետք է ասեմ 3000 հոգուց դու մեքենա ես արգրա, պետությունը եթե ես քայլին գնում ա, հենց այնպես չի անում։ Աննախադեպ բան ա, որ պարզեր ինչ-որ բանի պատրաստում են։ Հետո պարզ դարա, որ պիկապները գրոհայիններին տեղափոխելու համար էին, որտեղ գրոհայիններ իրանց զինտեխնիկան չէին տալու, պարզ է, չէ՞, իրան գրոհայիններին զինտեխնիկա ոչ մեկ չի վստահի։ Գրոհայիններ մեկ հրաձգային զինատեսակներ կարելի է վստահել, իսկ գրոհայինները շատ են սիրում պիկապներ։ Սիրիայում ինչքան սիրական կառավարական զորքերի դեմ, ասադի զորքերի դեմ կռվում էին այդ գրոհայինները, միշտ պիկապներով էին երթեք, միսյան սիրած փոխադրամիջոցն է։ Կարող խոշոտրամիջոցը։ Նույնիսկ տեսաններ հիմա որ ասացի կադրերով, հա, այդ իրաց սիրած փոխադրամիջոցն է, համեն զինտեխնիկա չի, եւ հետո սկի զինված ուժերի հավասար բալանսի վրա էլ չի, կշռի վրա էլ չի, զինված ուժերին չի վերագրված մեքենան, որ մի բան լեղավ դե քաղաքացիականներին է։ Ես ամեն ինչը բացի դրանից, Նախիջևանի քնավար հանրապետություն առաջին անգամ եկան Թուրքիայից պաշտպանության նախարար Խուլուսի Ակարը, զինված ուժերի գլխավոր շտաբի Յաշար Գյուլերը, Թուրքիայից ռազմաօդային ուժերի հրամանատարը, ակոթային պաշտպանության ուժերի հրամանատար, ցամաքային զորքերի հրամանատարը եկավ Զեկա Յաքսակալին, բորդո բերետավորների Թուրքիայից ամենաէլիտար հատուկ շարժական զորքերն են, Զեկա Յաքսակալին անց հրամանատարն է, Թուրքիան բորդո բերետավորներն ու աշխարհի լավագույն հատուկ շարժական զորքերից մեկն, արդեն բորդո բերետավորների հրամանատարն եկավ և Թաքուն, ինձ ակնհայտ է կան, բոլորը գիտեն։ Լրատվամիջոցներին գիտեն։ Լրավարժությունների չէ՞ անվանում Թաքը։ Այս պայական ազակազմ, բայց Թաքուն եկավ նաև Խաքան Ֆիդանը, Ռեջեփ Թայիփ Էրդողանի աջ ձեռքը։ Խաքան Ֆիդանը այն ասած MIT-ի միլի իստիկբարատեշքիլատի նրա ղեկավարն է։ Թուրքիայում Ռեջեփ Թայիփ Էրդողանը ոչ մի կարևոր հանդիպան չի գնում առանց Խաքան Ֆիդանի։ Խաքան Ֆիդանը Ռեջեփ Թայիփ Էրդողանի աչքերն ու ականջներն է ամբողջ աշխարհում։ Ու բացահայտ ասել էր, չէ՞, մի անգամ, որ իմ բոլոր գաղտնիքները պահողն է։ Ինչfor մի դեպանի ժամանակ դա Ռեջեփ Թայիփ Էրդողանի ամենավստահված մարտա Թուրքիայի Հանրապետությունը, իսկ իր փեսային դքան օրինակ Սեջուկ Բայրակտարին, Բայրակտար դեպի երկու ստեղծողին դքան չի վստահ, ինչքան բան Խաքան Ֆիդանին։ Խաքան Ֆիդանը ոչ բացահայտ եկավ արդեն, այնպես չէ, հրաապարակ։ Ահա։ Ու Խաքան Ֆիդանը բացահայտ մենակ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ է ինչ-որ պաշտոնական հանդիպում, մնացած Խաքան Ֆիդանի բոլոր տեղաշարժ հույս գախնի է, դրա համար Խաքան Ֆիդանը Թաքուն եկավ։ Այս ամեն ինչի մասին ես բարձրաձայնեցի, պատերազմ 10 օրաց ասուլիսունից, ասի օրեր են մնում սկսվում, որտեղ ու հետո թվարկեցի, ասի այս ամեն ինչ նեղել, նայեք, բացի դրանից ասից, ինչի եմ ես մտածում, որ պատերազմ սկսվում, որտեղ պատերազմ սկսելու համար կային բարենպաստ պայմաններ, որոնք պայմանավորված են հաստատ ներքաղաքական ստեղծած իրավիճակով եւ արտաքին գործոններով, ներքաղաքական որոշ օբյեկտիվ կամ որոշ սուբյեկտիվ Հայաստանի իշխանության սխալների պատճառով տվեց բարենպաստ պայմաններ Ադրբեջանի Հանրապետությանը։ Արտաքինից սկսենք, աշխարհը շատ թեժ աննախադեպ լարվածության մեջ էր, տարբեր գերտիրություններ միմյանց հետ հակամարտության մեջ էին,
Մարոկոն ու Ալժիրն էին նախապատերազմական, այլ նախապատերազմական իրավիճակում, Ռուսաստանի Դաշնությունն ու Ուկրաինան նախապատերազմական իրավիճակին են արդեն Ղրիմով, Լուգանսկով, Դանեցկով Ուկրաինայի զինված ուժերը կուտակվել են, շատ լուրջ Վրաստանի Հանրապետությունը դիրքերը հարավային Օսեթիայի նկատմամբ առաջ տարել, այնտեղ էլ լուրջ լարվածության էսկալացիա, լուրջ վտանգ կար։ Չինաստանն ու Հնդկաստանը հրետանակոծեցին իրար, լուրջ բախում եղավ, շատ լուրջ բախում եղավ։ Չինը, Հնդկաստանն ու Պակիստանը նույնիսկ էլի պատկասի գերտիրություններ, էլի պատերազմի մեջ մտան մի քանի օր, նույնիսկ օթային մարտեր տեղի ունեցան, շատ լուրջ թեժ պատկասի Չինաստանը, Հնդկաստանն ու Պակիստանը իրար հետ շատ միջուկային զենք ունեն Ռուսաստանի Դաշնությունը։ Այդ գերտիրությունների մասին է խոսքը։ Այս գերտիրությունը Չինաստանը, Հնդկաստանը ունի Ագնի 5 միջմայրցամաքային բալիստիկ հրթիռ, միջուկային մարզգեսպեք ինչ հզոր երկրներ են իրար այնտեղ տալի։ Սիրիայում պատկի ասեք դա ինչ վիճակ է, աշխարհի տարբեր Իրանի շուրջ նախապատերազմական իրավիճակ, եւ եթե հիշում եք այդ օրերին ու դրանից մի քանի շաբաթ առաջ իրանցիները ամերիկյան հետախոզական անդամ թռչող սարքին խփել, այնտեղ է լուրջ արդեն էսկալացիա, որ ամենավարքան պատրաստում Իրանին խփեն։ Ես ասում եմ, ամբողջ այս թեշխարը իրավիճակից օգտվելու են Ադրբեջանի Հանրապետությունը, որտեղ այս երբ որ աշխարհը այսքան խառն է, երբ որ աշխարհի գերհսկաներ իրար բախվում են, Հայաստան ոչ մեկ աչքին չի գալիս։ Եվ որ փաստեր էի բերում, ասում են, այդ ձեզ փաստ, փաստ համար առաջին 2014 թվականին, երբ որ Ուկրաինայում սկսվեց այդ լարվածությունը, Լուգանսկում եւ Դանեցկում, Ղրիմում Ադրբեջանցին օգտվեց արդեն խոսեցին Լեռնային Ղարաբաղի զինված ուժերին պատկանող մարտական գրոհային ուղաթիռ։ Հայկական մարտական գրոհային ուղաթիռ։ Ինչի առաջ դից բան չեր եղել։ 2000 այդ մեկ փաստ։ 2015 թվական Ռուսաստանի Դաշնությունը մտավ Սիրիա։ Սիրիայում սկսեց պատերազմ, արդեն Ադրբեջանցին այնքան ակտիվացան, որ արդեն սկսում են սահմանին ամբողջով սկսել են ականանալ դերքեր առել։ Ակտիվացան 2016 թվականին, որ աշխարհը այն ավելի թեժ փուլիի մեջ մտավ, սկսեցին ապրիլյան քարոնյան։ Ասում են, տեսեք, ինչքան դեղ լարվում է, այստեղ սա պատահականություն չէ, սա օրինակ չափ, ինչքան դեղ լարվում է, ինքան այստեղ մարդիկ օգտվում են արդից։ Սա պլյուս դրան։ Հիմա ասենք Հայաստանի ներքաղաքական բարենպաստ պայմաններ, ես ինչի ասում, որ սկսումը, որտեվ այսքան բարենպաստ պայմաններ հնարավոր չէ։ Մարդիկ բաց չեն թողելու, սա կոչվում Ամանորյանը վեր։ Հիմա Հայաստանում հանրապետում կա ներքաղաքական ճգնաժամ, կան իշխանությունները, որոնք հաստատ կոմպետենտ չէին, իշխանությունները, որոնցից հաստատ ընդեղը լուրջ հակահարված ոչ մեկ չէր սպասում, իսկ բոլորի համար կտած բանա չէ, խփես այն վաղ, երբ որ հակառակորդը ունի թույլ իշխանություններ։ Կան Հայաստանի հասարակությունը աննախադեպ պարակտված էր, շատ փորձառու հրամանատարակ հսպայական անձնական զինված ուժից հեռացվել էր։ Փորձառու սպաներ իրանց հերացրել են զինված ուժերի կառավարման տարբեր, ասենք, ուղակներում, կառավար մարդիկ պաշտոնի զբաղվում, բոլորին հերացրել են, ասենք, երբ որ փորձառու սպայական անձնակազմին հերացրել։ Ինչի համար էին հերացրել, բանը, այսինքն դա պատահական է, թե այդպես։ Գիտեք, եթե ես հետդար դարձեմ նայում, շատ բանի արդեն ուրիշ աչքերով եմ նայում։ Ուրիշ աչքեր, բայց այդ ժամանակ դա կարող է, ասենք, ինչ որ արդարացում գտնի, ասի դե երևի ինչ որ բանից վախենում են, քաղաքական ինչ որ մոտիվացիա կա, բայց հիմա ես որտեվ չափից շատ է զուգատիպ, ես զուգատիպությունները չեմ հավատում։ Որ հետադարձ ես նայում, շատ բաներ հիմա է պարզ դառնում։ Ես չեմ, ես երբեք քաղաքականության մեջ չեմ մտել։ Միշտ զերծ եմ մնացել, միշտ ռազմական փորձեր ունեմ, ապա քաղաքականացված մարդ ինքն իրավունք ունի մտնել, երբեք միշտ մաքսիմալ, հա, դե եթե սխալ եմ տեսել, պարտավոր եմ եղել սխալի մասին բարձրաձայն եմ։ Սխալներ են եղել նախկիների ժամանակ, սխալներ են եղել ներկաների ժամանակ, լավին լավն եմ ասել, վատին վատ, բայց քանի չեմ ժամանակ, որ դու արդեն հասկանաս, որ քան էլ ճիշտ չի լրել, էլի, որ հետադարձ ես նայում, դու հասկանաս, որ հնարավոր չէ, այսքան ոնց ասեմ, բազմաճյուղանի։ Մենք հեսա կանադառնանք ամեն ինչին, էլ որ մի քիչ էսկո մի քիչ կոմի չկան, հերթով կանադառնանք։ Հորդանանից 5 հազարին դարտրային համակարգի ձեռք բերելով, երբ որ դու գիտես հակառակորդը դեր ժամանակային օթային հարցական միջոցներ ունի, ասենք, բանա ծախսես 16 միլիոն դոլար առնես մետաղի ջարդուն, որը պատերազմի ժամանակ բարձրուն իմաստով եղբայրական գերեզման էր, բարձրուն իմաստով խփում են 5 հոգի անձնակազմ անգամից 43 հատ առաջորդն է խփել մենակ։ Այն մեկի մեջ 5 հոգի, պատկերացնում եք, չէ՞։ Ես չեմ ուզում քաղաքական գնահատական տամ, բայց ամեն դեպքում ինչքան էլ չփորձեմ քաղաքական գնահատական տամ, ես հասկանում եմ, որ դժվար է մտածել, որ չեն հասկացել ինչ են անում։
Ինչքան ես ուզում փորձեմ շրջանցեմ քաղաքականությունը, բայց դա դժվար է, էլի։ Չեն հնարավոր չէ առանց ամենափորձառու սպաները, որ երկար ժամանակ Հայաստանը զինված ուժերի ստեղծման օրվան, ասենք ստեղծողներից մեկն են եղել։ Փորձ ունեն ադրբեջանցի ռազմական ղեկավարության ծերագիրը գիտեն, սա քիչ բան չի, չէ՞։ Բոլորին հանում ես, վերում ես, դնում ես անփորձ կադրեր, բարեսպունի իմաստով անփորձ կադրեր։ Հիա ասենք Սիրան Մուշա Ջոհանյանը կներ պաշտպանության նախարար, հիա ասենք Տոնոյանը կներ պաշտպանության հատրանգին բան է, օրինակ Արտակ Մաթևոսովիչ Դավթյանը ինքը երբեք չի կարի Յուրի Գրիգորիչ Խաչատուրովին հասնի, չէ՞։ Երբեք չի կարա հասնի։ Սովետական կադր Աֆղանստան փորձ ունեցող։ Բերում ես այն լավագույններին հանում ես, դնում ես ասենք ոչ փորձառու կադր, օրինակ Ջալալ Հարությունյանին դնեց, երբ որ նա փորձի պակաս ունի, ես չեմ ուզում հոր բան չունեմ, ինչ որ անձի նկատմամբ չեմ ուզում ազնվորեմ, բայց փորձ չունեմ այդ մարդը, պատերազմի ժամանակ այնպիսի սխալներ, այնպիսի սխալներ էր արված, հենց պատերազմի ժամանակ ես խայտառակություն էր ուղակի սխալներ, ես այնպես բան չեմ պատկերացնում, եղավ ինչ որ եղավ։ Շնորհակալ եմ, պարոն Ամբարձումյան, ուզում եմ այստեղից մի անցում անենք, այ երկրորդ ուղղությունը, որի մասին անընդհատ խոսում են, դուք քանի որ հենց պարազինության արդիականացման մասնագետ եք, հան այս ուղությամբ շատ նաև աշխատել ու շատ լավատեղյակ եք, ես ուզում եմ այդտեղից սկսենք, մենք հիմա նորից անընդհատ ասվում է, որ մեր բանակը, մենք այդքան հզոր չէր, ամենայն դեպս պարազինության առումով մենք խնդիրներ ունենք, և մենք չենք կարող, հնարավոր չէր որևէ կերպ դիմագրավել այդ օթային և այլն, այսպես այդքան արդեական նաև Թուրքիայի միջամտությամբ այդ սպառազինությամբ, սպառազինության հետ կապված մենք խնդիրներ ունեցել ենք, սա ինչ չափով է նպաստել և այս առումով ինչ, և հիմա էլ դուք լավատեղյակ եք, շատ քրեական գործեր կան, դուք նշեցիք մի զինատեսակի մասին, ինչ է հիմա կատարվել այս առումով և արդյոք ես տեղ ոչինչ անել հնարավոր չէր։ Տեսեք, անկեղծ ես միշտ ասել եմ, բալանսը շատ է խախտված, ես չեմ խափի ասեմ, ես իշխանությունը չնուրջնելի պատերազմ հաղթել է, չէ, հայկական կողմ բալանսը շատ ուժեղ էր խախտված, բայց սպառազինության առումով, սպառազինության զինված ուժերի պատրաստման, կառավարման առումով բալանս խախտած, եւ տեսեք Հայաստանի հանրությունը ադրբեջանցին տարբեր քաշային կարգի երկրներ են, նավթ, գազ, իգրա, բացի դրանից Ադրբեջանի Հանրապետություն ուներ հնարավորություն այնպիսի երկրներից սպառազինություն ձեռք բերել, որի չէր կարող ձեռք բերել Հայաստանի Հանրապետությունը, ադրբեջանցին ձերքաբերում սպառազին Իսրայելից, Իսրայելը այնպիսի զինատեսակներ արտադրում, որ աշխարհում արտադրում է դրանից մենակ Իսրայելը ոչ մեկ, ոչ մեկ չի կարում հասնի Իսրայելին, բազմաթիվ այդպիսի զինատեսակներ ադրբեջանցի զինված ուժերի արսենալում թվարկեմ, դա արդեն առավելություն ադրբեջանի հանրապետությունը, ադրբեջանցին ունի Թուրքիայի հանրապետություն, եղբայրակը ոնց ասեմ, մեկ ազգ երկու պետություն, չէ՞, Թուրքիայի հանրապետություն երբեմն այնպիսի մատչելի պայմաններով ադրբեջանը մեկ ընկենք նույնիսկ ձրի է տալի սպառազինություն, Թուրքիայի հանրապետությունը ունի գերհզոր ռազմահարթունաբերություն, Թուրքիայից այնպեսի, օրինակ Բայրակտար TB2-ից Ռուսաստան Դաշնունը այս բանը չի կարում ստեղծի։ Ռուսաստան Դաշնունը ունի այնպեսի հետախուզության արված անօթաչ թրջոցակ սեփական արտադրության, ոնց որ ասենք Բայրակտար TB2-ն է։ Թուրքիայից ունի գերհզոր արդյունա, ռազմաարդյունաբերություն, հակատանկային կառավարող հրդերային համակարգեր, որ վաճառում ադրբեջանի հարցը։ Աննախադեպ այստեղ սուպեր էֆեկտիվ ռեակտիվ համազարգային կայաններ, օպերատիվ մարտավարական հրթիռային համակարգեր, թեավոր հրթիռներ, որը միջալից վաճառեց Ադրբեջանի Հանրապետությունը եւ կիրառեց հայկան, այսինքն տեսեք, սա արդեն բարենպաստ պայմաններ է, սա չուներ Հայաստանը, Հայաստանը կարող է ձեռք բերել սպառազինություն հիմնականում մենակ Ռուսաստանի Դաշնությունից, որովհետեւ Հայաստանը ունի շատ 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 սուղ ֆինանսական միջոցներ, Հայաստանը ինչի՞ է մենակ Ռուսաստանի Դաշնությունից կարող սպառազինություն ձեռք բերել, որովհետև մենակ Ռուսաստանի Դաշնությունը եղբայրական Հայաստանին ներքին շուկայական գներով սպառազինություն ուղղի, մի հատ էլ կրեդիտ տալիս, որ հայկական, այսինքն այդ պատկիացեք հայկական կողմ վիճակն այնքան, Հայաստան, դե գիտենք Հայաստանի բյուջեն, չգիտենք մենք, գիտենք, չէ՞, Հայաստան մեկ-մեկ ներշուկայական գներով, Հայաստան նույնիսկ այդ գներով չի կարողանա սպառազինություն ձեռք բերել, նույնիսկ դրա համար կրեդիտ են տալի, որ Հայաստանը կարողանա սպառազինություն ձեռք բերի, դրա համար բալանսը շատ առումներով օբյեկտիվ խախտված էր, բայց կարելի էր ավելի քչացնել այդ խախտված բալանսի անջրպետը, կարելի էր կրճատել օբյեկտիվ կայուն պատճառը մինիմալ ծախսերով, եթե լուրջ վերաբերվեին, տեսեք այս իշխանությունների ժամանակ բազմաթիվ անգամ ամենաբար շատ բարձր պաշտոնյաների, շատ բարձր պատգամավորներից սկսած մինչև շատ բարձր պաշտոնատար անձերի հետները հանդիպել եմ, առաջարկել իմ նախագծած սպառազինության արդիականացման ծրագրերը,
Ես կարող էի Հայաստան Հանրապետության զինված ուժերում գտնվող ողջ դրատանկային տեխնիկան արդիականացնել։ Հիմա կարևոր մի դրվագ։ Հայաստան խորհրդային միության փլուզումից հետո Ադրբեջանի անձն ու Հայաստանի Հանրապետությունը ժառանգեցին նույն զինտեխնիկայից։ Դե սովետական զինտեխնիկան էր, ընդեղել էր, սովետական ռազմավազաներ ստեղ էր։ Դե փլուզվեց սովետական միությունը, այս պարազինությունը մնաց ստեղ, այս պարազինությունը մնաց ընդեղ, չէ՞։ Օրինակ, դե Սեմիստվա Բ, Օբյեկտ 164 Ուրալ հրթիռանոթային հիմնական մարտական տանկը, չէ՞։ Հայաստանի ժառանգակից հրթիռանոթային հիմնական մարտական տանկ։ Ադրբեջանցիներն դա արդիականացրին Իսրայելի միջոցով։ LP Systems ընկերության միջոցով տեղակայացին ģեր ժամանակակից կրային նույն հիմնական մարտական տանկն, հայերենն ու իրանք։ Իրանք արդիականացրին LP Systems ընկերության շնորհիվ դրեցին Իսրայելական TISAS Thermal Imaging Standalone System, TISAS թվային կառավարման համակարգը, Teplovision ջերմատեսիլ նշանոցով, լազերային լազերնդալնե մերցելի օգազացիլի цифровой баллистический вычислитель, դրեց այդ նույն հիմնական մարտական տանկի վրա դաշ դրեցի свой чужой система опознавания свой чужой GPS global positioning system navigation, նոր ժամանակակից ռադիո կապի միջոցներ տեղադրեցին, система передачи коротких сообщений, որ տանկային էկիպաժները մեկը մյուսի մասին ինֆորմացիա ստանա։ Հիմա տեսեք կարևոր մի դրվակ, նույն զրապան, օրինակ, դոսաֆներում անտեր կներ եք գրեգուցած, բայց անտեր կցած են, օրինակ, Պետեր Սեմիստ 1405։ Հենց հիմա դոսաֆներում անտեր կցած են, անձրևի ձյանտակ։ Այդ ես իմ աչքերով եմ տեսել, ոչ մեկ չի կարա դա հերքի։ Բուսաբանական այգու մոտի դոսաֆում անտեր շփտա, հիմա տարը սովետաշենի տարը, բայց այդ ցեխիկան երկար տարիներ անտեր կցած էր անձրի, դա ես դա տեսել իմ աչքերով։ Դրսում են դուրում դրսում էր կցած։ Անտեր։ Այդ ես ավերին բարձացել, մեջներ մտել տեսել եմ։ Ադրբեջանի հանրապետությունում նույն Բետեր 70-40-05 արդիականացրին։ Որեն նոր հրանոթ տեղադրեցին եւ այլ նոր կառավարման հավաքարկ եւ այլ։ Այսինքն այս հինը այդ մարտիկ նոր զինտեխնիկա ստացան կարա։ Ես մտնում եմ այս պաշտոնատար անձանց մոտ, այդ որ ասում են բալանսը խախտված է, այսը չունենք, այնը չունենք, այնը չունենք։ Առաջարկում էի մինիմալ ծախսերով արդիականացնել։ Իմ արդիականացումը ամեն մեկի վրա կնստեր ամենաշատը $340,000, ամենաշատն եմ ասում։ Ռուսական նորը $2,000,000 է։ Բայց դու $340,000-ով, եթե իմ ծրագիրը ընդունեին, ավելի մի քանի անգամ ավելի առավել էր, քան ռուսական $2,000,000-ն ու։ Հնարավորություն։ Հնարավորություն։ Այո։ Ես ինչ էի անում, ես իր շտատնի Բաշնյան հանում էի, դե օրինակ Պետեր 70-ը մի քիչ խորանում, բայց կարևոր բանն է, էլի։ Պետեր 70-ը երկու հատ գնդացիր, մեկը խոշոր տրամաչափի գնդացիր, մեկը սովորական տանկային գնդացիր։ Իմ Բաշնյան հանում ես, իմ նախագծած Բաշնյան ես դնում եմ, չէ՞։ Իմ նախագծած Բաշնյանից հետո ինքը դառնում է ոչ միայն ոչ թե ուղակի զրապատ փոխադրիչ, այլ ինքը դառնում է անվային հետևակի մարտական մեքենա։ Իմ Բաշնյանի վրա, որ ընդհանրապես ասում եմ, մի շտատնի զորամասի ուժերով հանում ես հինը, դնում ես ինը։ Ընդ որ իմը իր ինտեգրիրուած է իվո էներգասեթ, էլի 27 վոլտա, բայց իր էներգա բանի մեջ ինտեգրվում է։ Սորական Բետեր 70-ը գիշերային նշանը չունի ընդհանրապես։ Ստաբիլիզատոր չունի, ինքը շարժման մեջ չի կարա նշան բռնի կրակի։ Կրակը բացել կարա, բայց թիրախոցել չի կարա, ինքը պետք է կանգնի որ կրակի։ Իմ նախագծած Բաշնյայի մեջ դրում էր 30 մմ-անոց գնդացիր։ Բանը 30 մմ-անոց ավտոմատ հրանոթ, երկու տիպի բոյկոմպլեկտով, որը 4000 մետրի վրա կենթանի ուժն կարա խոցի, 1500 մետրի վրա կարա զնատանկային տեխնիկան խոցի։ Իմ Բաշնյայի վրա դրած դուխ պլասկաստնոյ ստաբիլիզատոր վարուժենիա, այսինքն իմ Բաշնյան թույլ համ ցենը նաբլդացնի կոմպլեքսը համել հրանոթը իր վարուժենիան, ինքը ստաբիլիզիրոնը դուխ պլասկաստնա գորիզոնտալի վերտիկալի պլոսկայ ստաբիլիզիրն, այսինքն երը դու կարաս միջև 30-40 կիլոմետր ժամարագությամբ պապիրիսիչոնը մեծնեցի, այսինքն այս Բաշնյանը, այս շասին, չէ՞, շասին գնում է, Բաշնյան անշարժ մնում է, շասին վերև ներքև Բաշնյան անշարժ մնում է, ստաբիլիզիրում է, կարաս թիրախը գիշերը թե ցերեկը շարժման մեջ խոցես։ Նաև կարաս դեպետեր 70-ը լողում էլ է ինքը, ինքը կարա նաև լողա, չէ՞։
Եթե պրիվալնենի մորա 3-4 բալա, այդ ծովային հետևելես նախատեսելի ծովային հետևակի համար, եթե անկարդունակ կա, չէ՞, ծովային հետևակը դիսանտն է նավերից իջնում է ջրի մեջ, որ գնա հակառակորդի ափը վերցնի, չէ՞։ Թույլ էր տալիս ծովային հետևակին նապլավու պրիվալնենի մորա 3-4 բալա գիշերը թեցելը կպրիցելի կրակեն։ Այս ստաբիլիզացիայի շնորհիվ նույնիսկ եթե վալնենիա դ ջուրը։ Իսկ ինչի համար, ասենք, ինչ պատճառաբանությամբ սա մասնագետն է։ Հենի վրա չի, ա չարժի փող ծախսել, ասում են։ Ու դրանից հետո ի՞նչ առան բայց ոչինչ բան ոչինչ բան ոչինչ բան Այլ չեմ ասում, որ իմի վրա պլյուս այդ ամեն ինչին հակատանկային կառավարող հրդեհային համակարգը, որը թույլ է տալիս հակառակորդի հիմնական մարտական տանկերը խոցել։ Երկու տիպի կառավարող հրդեհներ, մեկը տանդեմն է կումլիցին բայոչայստո հենց տանկային տեխնիկան խոցել համար, մեկ երկրորդ տիպն էլ ծերմաբարիչսկի բայոչայստո ինժեներական կարոսը խոցել համար, այսինքն 4-ը թերթիր կարաս վրեն դրես, կարաս 4 հակատանկային, կարաս 4-ը այնի մարտակղիկով, եթե ուզում ես։ Սա էլ կարա շարժման մեջ Չիրախ խոցի 5500 մետրի վրա, այսինքն սովորական ռուսական ամենաժամանակակից զրապատ փոխադրիչ, որ էքսպորտ են հանում խոց գինած բանակի մասին, որը կոչում բետեր 82A, որից ադրբեջանի հանրությունն առել է, նրանց վրա մի հատ 30 մմ հրանոթ ա դրած, մի հատ տանկային գնդացիր, ինի վրա համ տանկային գնդացին, համ 30 մմ հրանոթ, համ էլ հակատանկային կառավարող հրթիռային համակարգն է։ Բայց նրանց ժամանակակիցների հետ խոսելու դուք, այսինքն այն մարդկանց, ովքեր հակահասկանան կպատկերացնեն, հանի վրա ասում են չարժի փող ծախսել, ասում են դուք նորը չեք կարանալու առնեք, չէ՞։ Եթե նորը չեք կարանալու առնեք, բայց ուզես շատ դի պատերազմ, մի օր պատերազմ պիտի սկսեր, դա բոլորը գիտեին, ասում են մաքսիմալ պիտի պատրաստվեք, չէ՞, եղածը պիտի արդիականացնես, Հայաստանը պիտի, Հայաստանը չի կարա հավասար հետ ադրբեջանցան ոտք մեկնի, չէ՞, Հայաստանը պիտի ալտերնատիվ ասիմետրիկ պատերազմ պիտի վարի։ Ես ուզում եմ, մենք ժամանակը ուղակի շատ սուղ է, շատ հետաքրքիր է իրականում, որովհետև սա կարևոր բան է, մենք փաստորեն հնարավորություն ունեցել ենք կարդիականացնելու եւ ոչինչ չեն կարել, որովհետեւ պատասխանները ան 1 տարի առաջ եւ հիմա կարող են տարբեր լինել։ Ես ուզում եմ մի բանի շուրջ մենք հասցնենք խոսել։ Այ ես նույնիսկ անեկդոտի նման այդպես տարածվում էր, որ ոչինչ, եթե սովետական բանակի շատ զին տեխնիկան այն ժամանակ մնացել էր Ադրբեջանին, մենք գոհենք, թողեք Ադրբեջանին, որովհետև մենք հերթով, գրավելով, հա, ինչ որ այդ վերցնում ենք։ Հիմա ճիշտն ասած առաջին տպավորությունը, որ այդ Բաքվի ռազմավարի այդ սարսափելի պուրակի բացմանը, ես չգիտեմ, դա վերանորոգված էր, այ որպես պարազինության մասնագետ, թե ինչ շատ մենք կարծես այսպես նոր գործուն ինչ որ ռազմատեխնիկա չէ Ադրբեջանում հայտնվել։ Թե ընդհանրապես մի քան առաջ ադրբեջանցյան նախագահը եւ ադրբեջանցյան առաջին տիկինը, որը նաեւ փոխնախագահն է, նոր զորամաս բացեցին, ի դեպ նաեւ բանում Զանգելանում, այդ արդեն Հայաստանի հետ, արդեն Զանգելան Հայաստանի հետ սահմանն է, այլ նոր զորամաս բացեց, այդ են սահմանն է, որտեղ այդ մեծարգու պարոն վարչապետը զորքերը հետ էր քաշում, որ պատերազմ, այսինքն այնտեղ նոր զորամաս են բացում, այդտեղ հետ են քաշում զորքերը, էլի, որ պատերազմ, ես հենց այնտեղ չեմ շտեղ։ Այսօր էլ հենց կա ազատագրման օրն է, նոեմբերի 28 տարի առաջ Հակոբ Սակոն ազատագրման օրը։ Ուրեմն կանգնած են սարքի զինտեխնիկայի առաջ, սարքին։ Ադրբեջանի հանրապետության տեսակ քանի հատ էր սախսալամատ վերցրել այդ լուսանկարների մեջ, քանի հատ կա։ Ես հենց դա մի տեսակ չեմ էլ ուզում այդպես ասեմ, բայց կարծես տեղերով փոխվել է, հա՞։ Այսինքն դա ինչի մասին է վկայում։ Ասում են Ադրբեջան մեր սովետական իշխողին մերն է, չէ՞։ Հետաքրքիր, գիտեք, որ նա ճակատագրի հեգնանք ասեմ, թե օրինա թե ինչ ասեմ, ես չգիտեմ, բայց հայլու օրենքի հիման վրա լրիվ փոխվել է հակառակը, լրիվ։ Ադրբեջանական կողմ իրականում գիտեք խիապարտվել, ոչ թե նաման որ վատ էր կրվում կամ իրանց ոգին են չէ, գիտեք խիի պարտվում, նրանք ճիշտ չէին նահանջում, հենց հայկական կոմիտեի այդ հաջողությունները առաջ էր գալի, իրանց զինտեխնիկա թողնում էին փախնում, նրանք պատերազմի ժամանակ արդեն սկսել էին Ուկրաինայից զինտեխնիկա առնել, տարբեր երկրներից սկսել էին զինամթերք առնել, հայկական կողմը բավարար ոչ մի չէր կարա առնել, երկրաշարժ տեսած սով կատաստրոֆա է, Հայաստանում հումանիտար աղետ էր 90-ականներին, հումանիտար աղետի մեջ գտող հայաստան չէր կարծենք զինամթերք առնել, նրանք ուղղակի թողում են սախսալամատ փախնում, հայկական կողմ գրմել է զինտեխնիկան վերցում, իրանց դեմ կռվում։ Այս պատերազմի ժամանակ հայկան ստեղծեց անեկդոտ, բայց ասում են ամեն անեկդոտի կեսի ճիշտ իրականությունը չէ, այս անեկդոտի 100% ն իրականությունը, իսկ այս անեկդոտը ինձ 100% իրականություն է։ Ադրբեջանցում ասում են հայաստան մեզ ամենալայժան մատչելի սպառազինություն մատակարող Հայաստանի Հանրապետությունն է։
Դա նկատելի էր, նույնիսկ մենք անընդհատ այդ մանեկենների վրա ենք ուշադրություն դարձնում զուտ մարդկային հոգեբանական այդ ռազմավարի պուրակում, բայց այդ էր, դա շատ ցայտ ռազմավարի պուրակում, ախր ինչ ա ցուցադրված, դու գիտեք, որ քանի զորամասում հայկական զինտեխնիկան են հիմա օգտագործում, հայկական կողմից վերցած զինտեխնիկան, նույնիսկ դրած թվեր եմ ես վերջես հետազոտությունը իրականացնում, իրանց կորուսները, ինչ էլ եթե կրել է, քիչ կորուսներ իրականում զինտեխնիկ համատարար անհամատ քիչ են հայկական կողմից կրել կորուսներ, բայց ինչ էլ որ կրել են, շատ հագից լրացրել են հայկական կողմից զինտեխնիկան վերցնելով։ Դա ինչ է նշանակում, սխալ նահանջ, հա, ասեցիք, այսինքն նահանջի այդ խոճապ, թե ինչ որ ուղղության սխալն է սա։ Հիմա տեսեք, իրականում եթե ես մի ուղղության վրա տեղ ունենա, ես կարամ նստեմ պատճառաբանություն գտնեմ, սխալ մուքա, շփոթ մուքա, ինչ որ բան, սխալ գնաց, էս եղավ, էն եղավ, բայց սա բոլոր ուղություններով էր։ Հիմա ես միտքը ես վերջի շատ եմ կրկնում, բայց մի հատ էլ պիտի ասեմ, որ ձեր հարցին առանձին չեմ կարա պատասխանել, շատ պիտի կրկնեմ։ Հայաստանի հանրապետությունը ոչ որ աշխարհի յուրաքանչյուր զինված ուժեր ուներ բան, իր դոկտրինա ստրատեգիչեսկա վաստուպլենիա, ոչ թե Հովանեսյան արցուն կոչիցալի դագդիգական նահանջներ, չգիտեմ ինչ, այլ դոկտրինա ստրատեգիչեսկա վաստուպլենիա, ինչա դա նշանակում։ Դուք տեսաք այդ օրերին ադրբեջանցի պաշտպանության YouTube-յան ալիքը, ադրբեջանցի պաշտպանության նախարարության YouTube-յան ալիքը տեսանյութեր էին դնում, որ մտնում էին հայկական զինպահեսներ տոննաներով, գերժամանակակից պլոմբը վերին, այսինքն արկը բացած պլոմբը վերին, որ հետո չասեն, ինչ գիտեք, կարող բացել օգտագործել պլոմբը վերին, մարդ կադրերը կա, ով ուզի, ով ունի YouTube կարա մտնի, այսինքն ինչ որ վերտուս սուպեր բան չեմ ասում, բայց YouTube-ում ադրբեջանի հայության պաշտպանության նախարարության կայքը, ով որ մտնի մանգա այդ ամիսներին գտնի, դե մի տարի անց էր, պիտի մանգաս գտնես, շատ հանգիստ մտնի, զորամասերը բացում են տոննաներով ամանորյա նվերներ Հայաստանի Հանրապետության կողմից, դա ամանորյա նվեր է, ամենագին ժամանակակից հակատանկային կառավարող հրթիռային համակարգեր, բզեր կապիտն ասած այն ռակետնի կոմպլեքս, անտարբեր նշանոցներ, չեմ հրանոթային, չգիտեմ, հրանոթային արկեր, ականներ, ռեակտիվ արկեր, աննախադեպ ռազմամթեր, բոլոր զորամաս, որտեղ առաջին եկեց սահմանը, նայում ես զորամասը, ընդ որում գիտեք ինչն են զանմասնում ադրբեջանի հանրապետությունում, այս զորամասերը ես գիտեմ իրանց հրետանու առաջի էշելոնի կը դե իրանց մոտ հրետանին, ոնց ասեմ, ունի իր բազա դանդախ, առաջի պրիորիտետնի թիրախները, որ պետք է առաջի ժամերին խոսեն, դա երկու եւալ, չէ՞, նրանք առաջի պրիորիտետ հակաօդային պաշտպանությունը, բանը հրթիռանոթային սպառազինության պահեսները, հետո գալիս է այս զորամասերը, իրանց առաջի պրիորիտետնի թիրախներից է, որ պետք է խփեն, ոչ չասնեին, ես մի կարևոր բան եմ ասում, ես գիտեմ, որ ես իրանց պրիորիտետնի թիրախներից է, որ պետք է խփեն իրանց ցուցակի մեջ, ես թիրախները կան, ես դա 100% գիտեմ, նայում ես այդ զորամասը սահմանված վերցրել են, չեն կրակել, չեն խոցել, գիտեք այդ երբ կարան չխփեն, որ երբ որ դու ներքին ձայնը տասը, որ դու եսա գնալու ես այնտեղ սահ սալամատ վերցես, խես գնա ոչ չասի, դե խփես ոչ չասի, պիտի գնաս վերցնես, բոլոր ուղու Զանգելանում, Գուբատլիում, Հադրութում, Ջաբրայիլում, որն ասեմ, բոլորում որտեղ գնացել են զորամասը սահմանված վեր, այն որ մի հատ հետաքրքիր ֆիլմի բան, Հայաստանի Հանրապետությունում բոլոր զինպահեստերում կա ասենց հասկացողություն, օբյեկտն այն մինա, հատուկ ականա, ինժեներական կարուսներ ոչնչացնելու համար, սա հատուկ ականա, ոչ հակատանկային, ոչ հակահետևակային, սա հատուկ ականա, այս ականը տարբեր ձևի է գործի դրվում, կա ասա ռադիո ալիքի միջոցով, ռադիո կապի ասենք մի 10 կիլոմետր հեռավորությունից, կարաս տայմերով, տայմերը դրեցիր, իմաստն էնա, որ պետք է դու ես, եթե դու նահանջում ես, դու չես կարա տոննաներով զենք հետը տանես, չէ, բայց դու պետք է ոչնչացնես, որ հակառակորդի չմնա, տրամաբանականա, չէ, չի ոչնչացվել, ոչ մի զորամասում, ոչ մի օբյեկտն ամինը գործի չի դրվել, սա զորամասը սահմանված վերցրել են, սա փաստա, սա փաստա, բայց նաև այստեղ հստակ շատ բանի մասին է խոսում, այսինքն ինչի մենք նույնիսկ եթե խոճապ էր, նույնիսկ եթե կազմակերպված չէր, ինչպես կարող էր այդ բոլոր ձեր միայն 5-6 ուղություն դուք նշեցիք, ինչպես կարող էին այս բոլոր տեղերում զորամասերում նույնիսկ այդ զորամասում, դու գիտեք ինչ, Հայաստանից գիտեք ինչքան հիմնական մարտական տանկ է սահմանամատ վերցրել, ամենակիչ 34 հատ սահմանամատ
այդ բանը սարքին վիճակի հիմնական մարտական տանկ է վերցրել, որ հիմա օգտագործում են։ Հայաստանից վերցրել հետևակի մարտական մեքենաներ։ Հայաստանից վերցրել են աննախադեպ մի բան, զենք արտիլային համակարգ սահսալամ, զենք այն կարևոր խրթերները վերեն։ Խոսքը նա դվակա դվնաց դեմ 4 կուբ M4 զենք արտիլային համակարգի մասին։ Հակաօդային պաշտպանության զինատեսակ է։ Ես ոչ մի ձև չեմ կարող հասկանալ, այս մարտիկ է սահսալամ, այս զենք ո՞նց վերցրին զինատեսակ։ Ինքը ունի իր հրամանատարական կետը, ռադիոլոկացիոն կայանքը, իր հարցակման կայանքը, իր լիցքավորող մեքենաներ, չէ՞։ Այս սահսալամատ վերցրել են, ո՞նց է տենց հնում։ Իսրայելցիները պիտու 53 օպերացիան են իրականացրել մանը Եգիպտոսի դեմ 50 տարի առաջ։ Թակուն գողացել էին պետ վինացած Ենիսի ռադիոլոկացիոն կայանքը սովետական։ Եգիպտա Իսրայելի ուտուժի շատ էր խանգում, եգիպտացիները այս ռադիոլոկացիոն կայանքի շնորհիվ իսրայելական ուտուժը շատ հեռվում հայտնաբերում են իրաց ուտուժի ողը։ Իսրայելցիները գողացել էին մեր ռադիոլոկացիոն կայանքը, պետ վինացած Ենիսի Եգիպտոսից 50 տարի այս մարտի գլուխ գողացին, որ իրանք այդ բանն արել են։ Ադրբեջանական կողմը զենք արտիրային համակարգը սահսալամատ վերցրել է եւ իրանց ռազմական շքերթի ժամանակ զորահանդեսի քարշակի վրա հայկական այդ զենք արտիրային համակարգը օգնում է դվակա դվնաց M4-ի կուբ M4-ի զենիթային կառավարող հրթիռները վրեն ցույց են տալի, Բաքվում տանում են։ Ոնց է զինատեսակը կարող հայտնվել հակառակորդի ձեր սահսալամատ։ Պետք է ոչ մի բան չի արել, հետևակի մարտական փողային հրետանին սահսալամատ նվիրել են, ռեակտիվ համազարգային կայանքներին նվիրել են։ Դե դա միայն շատ մի անուն կարելի է, դա միայն կարելի է նվիրել, այդ դե սա հնարավոր չի ուրիշ որ տարբերակով, էլի կամ ինչ որտեղ կարող է խոճապ լինի եւ այլն գնան, ինչ որ այդ պահին ինչ ոնց կարողա նույնիսկ այդ մի հատ, հա, այդ ռադիոալքային ինչ որ մի բանը գոնե չոչնչացնեն, հա, մի կնոպկա ոչ մի տեղ ինվերտը տեղադրված էր արդեն զորամասերում էր բոլոր, այսինքն ստեյցիան ցավալի արցանագրում է, որ շատ դրա մասին շատ է խոսվում, որ հենց մեր տեխնիկայով մեր զոհերը կարող են եղած լինել հենց մեր ունեցած պարազինությամբ զինամթերքով նաև։ Շատ ցավում եմ, որ ժամանակը սպառվել է, բայց շատ հետաքրքիր է, ես շատ ափսոսում եմ, որ այսպիսի ճշգրիտ, հետաքրքիր եւ դիպուկ, հա, որ ցանկացած խնդիր լուծելու այսպիսի վերլուծություններն ու մասնագիտական խոսքը հաշվի չեն առնում, կամ դե հիմա արդեն, չգիտեմ, հաշվի պիտի առնեին, թե չէ, չեն լսում, թե չեն ուզում լսել։ Շատ շնորհակալ եմ իսկապես շատ հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի հեռուստադիտողներ, հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում Պրոֆակտն է։ Գիտեք, ես միշտ նշում ամ որ մենք ներկայացնում ենք փաստեր, իրավիճակ, դրանց միջև եղած դրամաբանական կապը ուզում եմ տեսանելի դարձնել նաև ձեզ, բայց այսօր ուզում եմ նաև հավելել, այ դուք լսեցիք շատ մասնագիտական հստակ վերլուծություն հատված եւ ընդհանրապես փորձեք մի քանի փաստեր, հա, եւ դրանց միջև դրամաբանական կապը տեսնել։ Փաստորեն առաջինը թիրախավորվում է նստայության զորամասերը, որտեղ կա հսկայական, որտեղ կա ռազմամթերք ըստ պլանի արդեն Ադրբեջանի։ Այս զորամասերը չեն թիրախավորվել, չեն ոչնչացվել Ադրբեջանի Ադրբեջանի կողմից առաջինը 5-6, եթե ոչ ավել տեղերում։ Հայկական կողմը հնարավորություն ունի ընդամենը 1 կոճակ սեղմելով տարբեր մեթոդներով ոչնչացնել, որպիսի իր ռազմամթերքը չանցնի թշնամուն, 5-6 տեղերում դրանք ոչնչացված չեն եղել եւ հիմա արդեն Ադրբեջանի պաշտպանության նախարարության YouTube-յան էջում, ոչ թե հիմա, այլ հենց այդ օրերին կարելի է տեսնել մեր դեռ չբացված, չօգտագործված արկերը։ Փորձենք սրա միջև եղած դրամաբանական կապը նույնպես տեսնել ու հասկանալ։ Շնորհակալ եմ, որ հետևում եք մեզ։ Մեր ռազմամթերքի պահեստները չի ոչնչացրել թշնամին եւ չենք ոչնչացրել մենք նահանջելիս։ Զուգադիպություն է արդյոք։